Հարգելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Վատ ժամանակները ծնում են ուժեղ առաջնորդներ։ Ուժեղ առաջնորդները ստեղծում են լավ ժամանակներ։ Այսօր մեր երկրում կա ընտրություն։ Ենթարկվել, թե գործել։ Կա ընտրություն, մնալ, թե գնալ ավելի ապահով տեղ։ Կա ընտրություն գյուղացու համար։ Մշակել հայրենի հողը, թե թողնել, գնալ օտար երկիր աշխատելու։ Հայաստանը այսօր ջրբաժանի առաջ է կանգնած։ Շարունակել այսպես, թե սկսեր լուրջ զբաղվել սեփական վերածնունդով։ 8 տարի կառավարած վարչապետի սիրտը երրորդ ժամկետն է ուզում։ Ասում է ինձ տվեք երրորդ շանս։ Երբ մենք իրեն տվեցինք առաջի շանսը, հիշում եք ինչ եղավ։ Նա կորցրեց Արցախի 75%-ը, կազմաքանդեց և թուլացրեց բանակը և զավթեց դատարանները։ Երբ մենք նրան տվեցինք երկրորդ շանսը, 21 թվականին, վերջնականապես Արցախը կործանեց։ Սկսեց իր թիմով հարստանալ, բռնաճնշումներ գործադրել, սարքեց մի քանի դպրոց ու օրը 300 անգամ թմկարեց դրա մասին։ Ամեն մեկիս ընտանիքի վրա վերցրեց $10,000 վարկ, պետական վարկ։ Գյուղատնտեսությունը անկման տանելով, մարդու իրավունքները սարքեց ՔՊ-ի մենաշնորհը և սկսեց բացել Սյունիքի դարպասները։ Սկսեց կազմաքանդել եկեղեցին, պառակտելով բոլորիս։ Ինչ չես հասցրել, որ հիմա ուզում ես ավարտես։ Ասում են ներդրումներ են բերելու ես նոր ժամկետում։ Բերող էիր, բերեիր։ 8 տարի մենակ հույս էր բերում վաճառումներ վրա։ Լավ ժամկետ էր քեզ ներկայացնելու համար։ Գործ անել չգիտես, ասում ես հարևաններն են ուժեղ։ Հարևանները նույնն են, դու ես թույլ։ Եկել է երրորդ ժամկետ է ուզում։ Հարգելի հայրենակիցներ, ամեն անգամ, երբ մեկին մենք հույսով իշխանության ենք բերում, մարդիկ երազում են, որ լավ հույսեր են կապում իրենց երկրի համար, երազում են, որ այդ մարդը կփոխի իրենց կյանքը, բայց թարսի նման, ով գալիս է, երկրորդ ժամկետից հետո երրորդն է ուզում։ Մեր ժողովուրդը ձեր գերին չի, հասկացանք մեկ անգամ, երկու անգամ, հենց նստում եք այդ աթոռին, ամեն ինչ մոռանում եք։ Գիտեք ինչն է խնդիրը, որ չեն պոկվում աթոռից, ուզում են երրորդ անգամ էլ շանս տանք իրենց։ Սովը, հարգելի հայրենակիցներ, այս մարդիկ սոված են, դրա համար չեն հագենում, երրորդ ժամկետն են ուզում։ Ժամանակն է, որ մեր երկիրը ունենա ուժեղ առաջնորդ, կուշտ առաջնորդ, լուրջ առաջնորդ։ Իշխանությունը ինքնանպատակ չէ, գործ կանելու, աղքատության մեջ։ Աղքատությունը խեղդվում է մեր երկիրը։ Մենք գործ ունենք անելու, որ մեր գյուղացու բերք ու բարիքը վերջապես շահավետ վաճառվի, գործ կա անելու, քաղաքներում, որ մարդիկ առավոտ զարթնեն ու իմանան, որ գործ ունեն, որ ունեն կայուն կյանք։ Գործ կա անելու նաև մեր մայրաքաղաքում, որ մեր մայրաքաղաքը չհիշեցնի 2000-ականների քաղաք, դառնա 21-րդ դարի քաղաք, դառնա տարածաշրջանային կենտրոն,
հայրին վայել մայրաքաղաք, ժամանակակից ու հարազատ, ով է կազմակերպելու և անելու, Սամվել Կարապետյանը,